Բարև ձեզ, 5-րդ հալիքի եթերում ապրեք առողջն է հաղորդաշար ամենակարևորի առողջության մասին։ Հարգելի հեռուստադիտողներ, հաղորդումը գովազդային չէ եւ չի ուղղորդում որևէ մեկին օգտվել որևէ բժշկական հաստատության կամ բժշկի ծառայություններից։ Այսօր եւ մեր հաջորդ թողարկմանը անդրադառնալու ենք կնոջ կյանքի ամենաերանելի վիճակներից մեկին՝ հղիությանը։ Երջանիկ սպասումի այդ շրջանը ցավոք հաճախ անցանկալի երևույթներով է ուղեկցվում՝ բարդություններով կամ սպառնացող իրավիճակներով։ Մենք զրուցել ենք մանկաբարձ գինեկոլոգ բժշկական գիտությունների թեկնածու Էդիտա Ղարիբյանի հետ։ Բժշկուհին ներկայացրել է հղիության 3 եռամսյակներին ամենահաճախ հանդիպող խնդիրները եւ բժշկական գրագետ մոտեցումը նման իրավիճակներում։ Սկսենք առաջին եռամսյակից։ Ցանկացած կնոջ կյանքում ամենասպասելի պահը ընտանիքի պլանավորումն է, երեխա ունենալը, համոզված է բժշկուհի Ղարիբյանը։ Ասում է, դրանից առաջ պետք է անպայման հետազոտվել, պատրաստվել հղիությանը, որպեսզի չլինեն անցանկալի երևույթներ, լինելու դեպքում էլ հեշտությամբ շրջանցվեն։ Ինչ երևույթների մասին է խոսքը։ Դրանց թվին է պատկանում ինֆեկցիոն հիվանդությունները, փոքր կոնքի օրգանների բորբոքային հիվանդությունները, որոշ սոմատիկ խնդիրներով աղջիկները, որոնք իմանալով իրանց հիվանդությունները պետք է նախապես խորհրդատվություն անցնեն իրենց բժշկի հետ, սոմատիկայով, թերապևտի հետ եւ դրանից հետո նոր պլանավորեն հղիություն, որպիսի հղիության ընթացքում մենք չունենանք բարդություններ, քանզի որ գիտենք, որ ինքը հղիությունը օրգանիզմի համար շատ մեծ ստրես է, հանդես է գալիս ֆիզիոլոգիական իմունոդեպրեսիվ վիճակով եւ բոլոր քրոնիկ հիվանդությունները միտում ունեն սրանալու։ Հղիության պլանավորումը պետք է սկսել հետազոտվելով առնվազն 1-2 ամիս առաջ։ Պետք է հաշվի առնել նաև այն, որ որոշ խնդիրների դեպքում հնարավոր է բուժումը եւ ապաքինումը բավական երկար տևեն, օրինակ կես տարի։ Արժե հետազոտությունները սկսել ամենապարզից։ Խոսքը գնում է բորբոքային պրոցեսների մասին, փոքր կոնքի, հեշտոցի, երբ որ կանայք ունենում են արտադրություն, գանգատներ, ցավ, մենք խորհուրդ ենք տալիս նախապես կատարել մինիմալ թեկուս հետազոտությունները, դա քսուկի հետազոտությունն է, պարտադիր պարանոցի բջիջաբանական հետազոտությունը բոլոր աղջիկներին եւ եթե կան խնդիրներ, ավելի խորացված դա բակտերիոլոգիական քննությունը եւ եթե կա ցուցում սերավարակների որոշումը։ Եթե ինչ-որ խնդիր կա, նախապես անցնել բուժում, նախապատրաստվել, նոր մտածել ցանկալի հղիության մասին։ Առանձնակի ուշադրություն են պահանջում քրոնիկական հիվանդություններ ունեցող հղիները, օրինակ շաքարային դիաբետով, երիկամային կամ լյարդային անբավարարությամբ, սիրտանոթային և զարկերակային ճնշման խնդիրներով։ Ամբողջ հղիությունը նման դեպքում անցնում է բժշկական թիմային վերահսկողության ներքո։ Այդ դեպքում խորհուրդ է տրվում նախապես անցնել բուժ զննում, հաստատել, որ վիճակը թույլ է տալիս հղիություն, նոր պլանավորել հղիությունը։ Եթե կինը ունի շաքարային դիաբետ, պարտադիր պետք է լինի կոմպենսացված վիճակ, եթե ունի սրտի բնածին արատ կամ ձեռքբերովի արատ, կատարել սրտաբանի խորհրդատվություն և համոզված լինել, որ հղիությունը ցանկալի է, հակացուցված չէ, նոր պլանավորել հղիություն։ Եվ դա վերաբերվում է նաև մյուս օրգան սիստեմների ախտահարման քրոնիկ, նորից եմ կրկնում, քրոնիկ ախտահարումների։ Մայրանալու համար ամենահարմարը 20-ից 30 տարեկանն է, սակայն այսօր սոցիալական և այլ պատճառներով շատացել են 30-ից հետո երեխա ունեցողները։ Նրանք համարվում են ռիսկի խմբի հղիներ, քանի որ այդ տարիքում ավելի մեծ է կնոջ քրոնիկական խնդիրների և պտղի քրոմոսոմային անոմալիաների հավանականությունը։ Դրանց վաղ հայտնաբերման համար գործում է սկրինինգային հետազոտությունների ծրագիր 2 փուլով։ Մենք որոշում ենք ՊԱՊ-ը, դա հղիության հետ ասոցացված սպիտակուցն է, որը կնոջ օրգանիզմի մեջ լինում է միայն հղիության ժամանակ, և ԲՏԽԳ-ի
խորյոնի կոնադոտրոպինի ազատ սուբ եդինիցան, էլի լինմա միայն հղյության ժամնակ, իշմեք մենք սկզբից նշեցինք, որ հղյության ձյագնոստիկան խորյոնի կոնադոտրոպինի ընդհանր խորյոնի կոնադոտրոպինի որոշմամբեր, իսկ ստեղ ազատ սուբ եդինիցայի։ Երկրորդ էտապով կատարվում է սկրինինգային էխոսկոպիան, որի ժամանակ նայվում է մարկերները քրոմոսոմային անոմալիաների, դա առաջի հերթին բոլորին շատ հայտնի օձիքային տարածության հաստությունն է, ակնակապիչներն է, սրտի տրիկուսպիդալ կլապանի, քթոսկրի որոշումն է, և կան մարկերներ, դա վենոզ նպրատոք երակային ծորանի դուպլեքսն է, հետազոտությունն է, և վերջնական էտապը, և որ կահատուկ ծրագիր, որը ամեն համար ինդիվիդուալ որոշվում է և վերլուծվում է, վերծանվում է, և մենք ստանում ենք ամեն հղի համար ռիսկեր, դա ռիսկերն են 21, 13, 18 քրոմոսոմներով, դա դաունի, Էդվարդսի համախտանիշներն են, ստանում ենք ռիսկերը վաղաժամ ծնդաբերության, պրեկլամսիայի զարգացման։ Եթե հայտնաբերվում են շեղումներ, ուրեմն կինը ռիսկի խմբում է և հաջորդ հետազոտությունը ամնիոցենտեզն է, վերջնական կարիոտիպի, այսինքն պտղի ժառանգական նյութի որոշումը։ Դա կատարվում է 11-ից 13 շաբաթականում, իսկ շատերին ծանոթ դոպլեր հետազոտությամբ գնահատվում է պտղի անոթների վիճակը, պորտալարի, միջին ուղեղի, երակային ծորանի արյան հոսքերն ու պտղի սնուցումն ընդհանուր առմամբ։ Բժիշկներն առանձնակի կարևորում են հղիության առաջին եռամսյակը, որովհետև հենց այս փուլում է, որ ձևավորվում է պտուղը։ Ճիշտ է, այդ գործընթացը շարունակվում է ևս կես տարի, մինչև վերջնական հասունության փուլին հասնելը, բայց առաջին եռամսյակում են ձևավորվում ամենակարևոր սկզբնական պահերը։ Այդ պատճառով է, որ մանկաբարձ գինեկոլոգները հորդորում են կանանց առավել ուշադիր լինել այս շրջանում, սկսելով հղիությունը ճանաչելուց։ Ցանկացած կին գիտի, որ հղիության առաջին լուրը բերում է դաշտանային ցիկլի ուշացումը, որին հաջորդում են մյուս հայտնի նշանները. հոտերի նկատմամբ գերզգայուն վիճակ, թուլություն, ճնշման անկում, սրտխառնոց և փսխումներ։ Հղիությունը հաստատվում է ուլտրաձայնային հետազոտությամբ, երբ արգանդի խորոչում տեսանելի է լինում պտղաձուն։ Նախքան ուլտրաձայնային հետազոտությունը կարելի է հղիությունը դիագնոզել արյան մեջ ԽԳ-ի որոշմամբ, դա խորյոնի գոնադոտրոպինի որոշումն է, դա հղյության հորմոնն է, որը բարձրանում է, և ըստ հղյության շապատների մենք ունենում ենք ծուցանիշների աջ։ Եվ արյան մեջ խորյոնի գոնադոտրոպինի քանակը արդեն զգալիորեն փոփոխվում է նախկան հղյությունը խորոչում հայտնվելուց։ Եվ եթե մեզ պետք է շտապ դիագնոզել կամ տարբերակել հղիությունը արգանդային է կամ արտարգանդային է, ասենք սիտուացիա է, որ կինը գալիս է, կասկածելով հղիություն, մենք արգանդի խորոչում չենք տեսնում այդ հղիությունը, որպեսզի համոզված լինենք, դա հղիություն ու բաց չթողնենք, արգանդից դուրս հղիություն, կատարում ենք այդ հետազոտությունը։ Նորմալ ընթացքի դեպքում նորմալ են համարվում նաև հղիության արտահայտությունները սրտխառնոցի, փսխումների և ընդհանուր թուլության ձևով։ Չէ՞ որ հղիությունը զուգակցվում է շատ արտահայտված հորմոնալ փոփոխություններով։ Արյան մեջ աճում է պրոգեստերոն կոչվող հորմոնի քանակը, որը նպաստում է պտղի սնուցմանը մինչև ընկերքի ձևավորումը։ Բացի դրանից պրոգեստերոնը ունի ուրիշ հատկություն, թույլատնում է մկանները, թույլատնում է արգանդի մկանները, թույլատնում է կարող է թույլատնել միզուղիների մկանները, աղիստամոքսային համակարգի մկանները, դա պաշտպանիչ ռեակցիա է, որպեսզի արգանդը տոնուս չբարձրանա տոնուսը և վիժում տեղի չունենա, բայց բոլոր կանայք պետք է իմանան, որ երբ որ տոնուսը իջնում է ընդհանուր մկանների, մենք կարող ունենանք հիպոտոնիա, մենք կարող ունենանք փորկապություններ, վկնածություն, շատ ժամանակ կանայք գալիս են, ցավեր ունեմ, վկնածություն ունեմ, փորկապություններ ունեմ, պետք է իրանց ճիշտ բացատրել, որպեսզի իրանք շատ կարևոր է ճիշտ սննդակարգը, որ խուսափելու փորկապությունների համար, այդ վկնածությունների համար, կնոջ կանայք չեն իմանում, իրանք շատ վախեցած են, իրանց թվում է, թե իրանց մոտ սպառնացող վիճակը, գալիս են ծանրացած, պետք է կնոջը ճիշտ բացատրել, իմանալ և ճիշտ խորհուրդներ տալ, հանգստացնել, հա, ուղարկել տուն։
Առաջին երամսյակում կինը կարող է քաշ կորցնել։ Դա բնորոշ է տոքսիկոզին, որի աստիճանը գնահատում է բժիշկը։ Եթե սրտխառնոցն ու փսխումները անզուս բնույթի են, անդադար քաշի կորուստնել աճի միտում ունի, ուրեմն հավանական է ծանր տոքսիկոզը։ Դա հաստատվում է լաբորատոր քննություններով։ Ծանր տոքսիկոզների ժամանակ կարող է լինել լյարդի ախտահարում, եւ դրանով մենք դասակարգում ենք տոքսիկոզի ծանրությունը։ Ոչ միայն փսխումների քանակով, ոչ միայն սրտխառնոցի վիճակով, նաև կլինիկո լաբորատոր տվյալներով եւ քաշի անկումով ջրազրկման վիճակով։ Լյարդային ферментներն ենք ստուգում, ֆունկցիան ենք ստուգում, արյան մակարդելությունն ենք ստուգում եւ արյան ընդհանուր անալիզը, եւ մեզի անալիզը, որտեւ երբ որ կա օրգանիզմում ջրազրկում, մենք մեզի ընդհանուր հետազոտության ժամանակ կարող ենք ունենալ կետոնային մարմիններ, կարող ենք ունենալ հեմատոկրիտի փոփոխություն, որը կապված լինի ցույց տա, որ կնոջ մոտ կա արյան խտություն, то есть ջրազրկված վիճակ։ Եվ այդ կանայք արդեն իրանք կարիք ունեն ստացիոնար բուժման, ինֆուզիոն թերապիայի, հակափսխումային թերապիայի, դեպքերում արդեն պարտադիր է հոսպիտալիզացիան եւ հետագա բուժումը։ Լինել բժիշկների հսկողության ներքո հենց առաջին երամսյակից նշանակում է ստեղծել անհրաժեշտ բոլոր պայմանները հղիության կորստի հնարավոր ռիսկերը չեզոքացնելու համար։ Պետք է լսել եւ կատարել այն, ինչ ասում են մասնագետները, առջևում դեռ 6 ամիս կա։ Առաջին երամսյակի ռիսկերը բժիշկները մի քանի խմբի են բաժանում։ Դրանք սպառնացող վիժումներն են՝ սկսված վիժումները, թերի վիժումները եւ ցավոք այսօրվա համար շատ տարածված չզարգացող հղիությունները։ Դրանք պետք է տարբերակել, որովհետեւ տարբեր են մոտեցումները եւ բուժումները։ Կարևոր է, որ կինը ճանաչի վիժման նշանները, անտարբերության չմատնի դրանք եւ շուտ դիմի մասնագետին համապատասխան օգնություն ստանալու համար։ Սպառնացող վիժումը այն վիճակն է, երբ որ կինը նշում է ցավեր, կծկանքանման ցավեր, բայց չունի արյունային արտադրություն։ Սկսված բիժումների ժամանակ նշված ցավերին միանում է նաև արյունային արտադրությունը։ Եվ սկսված բիժումների ժամանակ մենք էխոսկոպիկ քննության ժամանակ կարող ենք տեսնել հեմատոմաների առկայությունը, դա երբ որ պտղածուն չերտազատված է արգանդի պատից։ Թերի վիժումների ժամանակ, երբ որ արդեն որոշ հղիությունը ընդհատվել է եւ կա պտղաձվի մնացորդներ, այդ տիպի հղիությունները ընդհատվում են, եւ չզարգացող հղիությունները, երբ որ ինչ-ինչ պատճառներով պտուղը չի աճում, աճը կանգ է առնում որոշ ժամկետներում։ Անցանկալի այս երևույթների կանխարգելման համար է, որ բժիշկները կարևորում են հղիության պլանավորումը եւ նախնական հետազոտությունները։ Վերացնելով կամ վերահսկելով վիժումների եւ չզարգացող հղիությունների պատճառները, կարող ենք փրկել պտուղը, իսկ որոնք են այդ պատճառները։ Հորմոնալ փոփոխությունները, վահանաձև գեղձի խնդիրները, մակերիկամների ախտահարումները կարող են լինել արյան խտության հետ կապված, երբ որ կինը ունի բարձր խտություն, միկրոտրոմբներ են առաջանում, որը թույլ չի տալիս պտղի նորմալ աճին։ Շատ իրանց ուրույն տեղը զբաղվեցնում են ինֆեկցիոն հիվանդությունները, սերաբարակները, որոնք կարան լինեն նաև պատճառ այդ վիճակներին։ Շատ ժամանակ պատճառները կարող են ուղղակի չգտնվել, то есть անհայտ էտիոլոգիայի չզարգացող հղիություններն, կարող են լինել դա գենետիկ խնդիրների պատճառով եւ սխալ ձևավորված պտղաձվի պատճառով։ Բնությունը ուղղակի ձերբազատվում է սխալ ձևավորված պտղից։ Իհարկե կինն ամենաշատն է ցանկանում տանել երջանիկ հղիություն, ունենալ առողջ երեխա, բայց փաստորեն կան իրավիճակներ, որոնք, ինչպես ասում են, նրա ձեռքին չեն, լինում են ակամա անսպասելի, սակայն քիչ չեն նաև հնարավորությունները, որոնք կարող ենք օգտագործել եւ կառավարել ինքներս։ Առաջին հերթին խոսքը առողջ ապրելակերպի մասին է։ Ձրնպահ մնան, ծխելուց, խմելուց, ալկոհոլ օգտագործելուց վարեն ճիշտ ապրելակերպ, առողջ ապրելակերպ, ճիշտ սնվեն, ուտեն առողջ սնունդ, ուտեն հաճախ եւ քիչ-քիչ։ Ժորթի մեջ շրջանառվող, որ հղիկինը պետքա երկու հոգու տեղ ուտի, տենց բան չպետքա լինի, պետքա ուտի առողջ սնունդ, չխմի գազավորված ըմպելիքներ, ֆաստֆուդ, զերծ մնա թունավորումներից, որտեւ այդ բոլորը կարող են անդրադառնալ հետագա զարգացող պտղի վրա։ Շատ մեծ դեր ունի
ունի ռադիացիայի ճառագայթը եւ այդ իսկ պատճառով մենք առաջին երամսյակում խորուրդ չենք տալիս հղիներին ծով մեկնել, ինքնաթիռով ճամփորդել, որտեղ շատ մեծ է ինքնաթիռի ռադիացիոն ֆոնը, շատ մեծ է մեր Հայաստանի նման արևի ռադիացիոն ֆոնը, եւ դա բոլորը կարող է ազդի պտղի զարգացման վրա, առաջացնելով պտղի սրտի արատներ, պտղի գլխուղեղի զարգացման, նյարդային խողովակի զարգացման արատներ. Պետք է ձեռնպահ մնալ այն դեղորայքից, որոնք կարող ունենան տերատոգեն էֆեկտ, նրանք կարող են ազդել պտղի նորմալ ձևավորման վրա։ Պետք է խուսափել հիվանդություններից, առանց ամաչելու սահմանափակել շփումը վարակակիրների հետ, թեկուզև ամենահարազատ մարդկանց։ Վտանգավոր են գրիպը, մանկական վիրուսային հիվանդությունները, ջրծաղի, կարմրախտ, հեպատիտներ, որովհետև հղիության ժամանակ իմունիտետը իջնում է եւ կինը ավելի ընկալունակ է դառնում հիվանդությունների նկատմամբ, իսկ դրանք հաճախ թիրախավորում են պտուղը։ Հղիության թեման անսպառ է։ Երկրորդ եւ երրորդ երամսյակների ռիսկերի մասին կշարունակենք խոսել մեր հաջորդ թողարկման ընթացքում։ Ամփոփելով առաջին երամսյակը, մեկ անգամ եւս հիշեցնենք, որ այն ամենակարևորն է, ինչպես մասնագետներն են ասում, կրիտիկականը, եւ ամենաչնչին նշանների դեպքում անգամ հարկավոր է դիմել բժշկի, ստանալ ճիշտ օգնություն։ Սիրելի ապագա մայրիկներ, մոռացեք հարևանների, բարեկամների խորհուրդներով կամ համացանցային նյութերով ինքնաբուժման մասին։ Հիշեք, որ դուք պատասխանատու եք ոչ միայն ձեզ համար, այլև այն փոքրիկի, որի լույսաշխարհ գալը երջանկացնելու է ձեր ընտանիքին։ Սպասեք մեզ հաջորդ չորեքշաբթին նույն ժամին և ապրեք առողջ։